Եթե այսօր մարդ հանգստանում է մի օր ամսվա մեջ, այսինքն ուզում ենք հասկանանք, այտենց պտի լինի, թե այս մարդիկ իրավունք ունեն հանգստանալու 4 օր, մարդը գործից չի գալի ու աշխատանք չի անում, այսինքն խանութը չի բացում։ Ինքը խի պտի այդ օրվա համար վճարանի կամ խի պտի ընդհանրապես մարդը հանգստանա ամիսը մի օր։ Թող ղեկավարությունը խնդրում են, եկեք մի ամբողջ օր, շրջեք կոնկրետ, մենք գտնվում ենք Արշակունյաց Պողոտայի մյուս կողմում, հա։ Թող գան նստեն մի ժամ ընդամենը, տեսնեն ինչ է կատարվում շուկայում։ Բոլոր նարդի ու կարթ են խաղում, արդեն մրցում ենք հայտարարել։ Մենք ուզում ենք տեղի գումարը իշնի, մեզ հասանելի դառնա, որ այս հարկային օրենքները փոխվի եւ մենք օրենքի դաշտում աշխատենք։ Վարձը չեն կարողանում տալ, եթե հարկերը չեն կարողանում ճիշտ մուծել, ժամանակին մուծել։ 10 օր ուշացնում ես բանը, գալիս են զամոկ են գցում դռան վրա, ասում են ձեր վարձերը չեք տվել, դուք չեք կարող աշխատել։ Թող հասկանան, որ եկեք գնանք այն կողմ նայեք, ժողովուրդ ջան, այսպես պահելու բան չէ, եկեք գնանք մյուս կողմի վրա, երկրորդ մուտք, կոնկրետ նշում եմ։ Եկեք գնանք, տեսեք, քանի հոգի մարդ կա այնտեղ։ Ընդհանրապես առևտուր անող չկա։ Երկու քառակուսու համար թող վերահաշվարկանեն, մենք ունենք արդեն նորմալ կառավարություն։ Ճիշտ է, ընթացքում կլինի դա, թող նա այն տեսնեն, իրոք այդքան գումար պետք է վերցնեն։